ես դբրոշ չէի կնաթե, ես լիկայան եմ կնաթե, ինքը մեզի 10 տան մեկ քանի կնգա, աչքցած ենք ունեցել իրար հետ։ Հա, բա ասեմ որ դիտակատեք մի ժողովուրդ ջան։ Լուսիկ տատը պատմությունները հիշում, ուրախացնում հավաքվածներին։ Հունվարի 15-ին բարեկամներն ու հարազատները, դրկից հարևանները, թոռներն ու ծոռները հավաքվել էին նշելու նրա 100-ամյակը։ Նրա մայրը, Սինամը, ապրել է 117 տարի, ունեցել է 5 երեխա, ինքն ամուսնացել է 16 թե 17 տարեկանում, լավ չի հիշում, մեծ ու շքեղ հարսանիք չի եղել, հարսի ճերմակ զգեստ էլ չի հագել։ Էվար դուր դի թարսի շոր, չացի բնդանիք ենք, մեհատ չի տերետին հակա, տինդիլ, տինդիլերին։ Բայց հայկական ավանդական սովորությամբ սեղան են բացել, կենացներ ասել։ 7-ը որդով սեղան նստես մաղթանքն էլ հղել։ Լուսիկ տատը ետոշնությամբ էլ 7 երեխա է ունեցել։ Այսօր 8 թոր ունի, 17 ծոր։ Սակայն երեխաներից միայն 2 աղջիկներն են սեղանի շուրջ նստած։ Որդին հիվանդ է, շատ է մտածում նրա մասին։ Մեծ դժվարությամբ համաձայնվեց, որ թորները տոնեն իր 100-ամյակը։ Շատ հիշողություններ ունի Լուսիկ տատը։ Ավանդույթի համաձայն չխոսքան հարս է եղել։ Չի դժգոհում նահապետական նիստուկացից, վարքու բարքից։ Սկեսրայրը գյուղի քահանան էր, այսօր էլ նրան հիշելիս ու նրա մասին խոսելիս ձայնի մեջ ու դեմքին ակնածանք է երևում։ Ամաչում է իր կեսրայրը։ Վայ, վայ, ինչ ես խոսը, վայ, գլխով է անան, կեսորը սետ խոսը, մե տալի սետ խոսը, մե դրա հետ չէ։ Հետո շարունակում է հիշել։ Կինը շաղ պատրյա, կնիղը լաճագակավ է, չի կարելի։ Տղամարդի խոսքնա, հա, մեր տղամարդ որ դրնեկալ նեկսման կայլը մենք, որտոր թաժահար, իմ մարդ որ աշխատը մեր, ես հատը պադրաստը մեր, բրեն է ծացքը մեր, որ դրնեկալ սման ամջնը մի, սման հատը տնմեի առաջը, ամնեն տանը տնմեի, ուսման գրախ կաշված է, սմեի բայինչ, այդ կնիք, սմեր պրտե իշկեն է, պրտե դիսիս կուտերով է սացնու դեմ։ Ինչպես բազմաթիվ այլ ընտանիքներ, Սահակ և Լուսիկ Անդրեասյանների ընտանիքն էլ բազմաթիվ դժվարությունների միջով է անցել, պատերազմ են տեսել։ Բա ինչ էր գնաց, հիվանդացել է, պատերազմից ետ եկավ։ Ու շարունակել են աշխատել, տեղափոխվել են քաղաք, տուն են կառուցել, ինչպես Լուսիկ տատն է պատմում, նամուսով ապրել են։ Բանը մանատիրքի վրա ենք աշխատել, դաշտն ենք աշխատել, քախան է մեր է, չագիլ է մեր է, ժողովրդի հետ ելել ենք, տասավորել եմ, աշխատել ենք, ինչով պետք կնա։ Մեկ դար ապրած կնոջ գլխով շատ բան է անցել, բայց մի գլխավոր սկզբունք նրան ուղեկցել է ողջ կյանքի ընթացքում։ Ինչ որ դուզա դուզ, ես շուտ խոսալ չի դեմ, իմը դուզա, դուզու դուրանա։ Իր տարիքի համեմատ առույգ կին է, 100-ամյակի տոնակատարության տոլման փաթաթելուն էլ մասնակցել է, սովորույթի համաձայն էլ մետաղադրամ է դրել դրանցից մեկի մեջ, 100 տարեկանում առույգ լինելը գաղտնիք չունի։ Խանջուրը խմել են, պատու պանիրը կերել են։ 100 տարին բոլորած հայուհին տոնական սեղանին առաջինն ինքն է բաժակ բարձրացնում, կենաց ասում։ Փողչարը խապավնի, պարիմ, Նայն է Մաթևոսյան, Արմեն Հարությունյան, Միք հեռուստաընկերություն։